25 տարվա բանկային գործունեության փորձ ունեցող Հայ Բիզնես Բանկը շարունակում է մատուցել ժամանակակից և մատչելի բանկային ծառայություններ, ապահովելով կայուն զարգացման ամուր հիմքեր։ Հայ Բիզնես Բանկի առաքելությունն է նպաստել Հայաստանի և Արցախի տնտեսական ու սոցիալական ոլորտների զարգացմանը։ Հայ Բիզնես Բանկի կողմից տնտեսվարող սուբյեկտներին և ֆիզիկական անձանց առաջարկվող մատչելի վարկատեսակները, գրավիչ պայմաններով ժամկետային ավանդները, միջազգային արագ դրամական փոխանցման համակարգերը և մյուս ֆինանսական ծառայությունները ներկայացված են բանկի բոլոր մասնաճյուղերում, որտեղ ստեղծված են բարձրակարգ և ապահով սպասարկման ժամանակակից բոլոր պայմանները։ Իր կողմից մատուցվող ծառայությունները հաճախորդների լայն շրջանակներին հասանելի դարձնելու և տարբեր տարածաշրջաններում տնտեսական ակտիվությունը խթանելու նպատակով Հայ Բիզնես Բանկը տարեցտարի ընդլայնում է մասնաճյուղային ցանցը։ Այսօր Հայ Բիզնես Բանկն ունի ավելի քան 50 մասնաճյուղ, որոնք գտնվում են Երևանում, Հայաստանի տարբեր մարզերում և Արցախում։ Մեկ ներկայացուցչություն գործում է Լիբանանում։ Մեծապես կարևորելով սոցիալական, բարեգործական և հանրային բարեկեցությանը նպաստող նախաձեռնությունները, ինչպես նաև արժևորելով համազգային նշանակության ծրագրերը, Հայ Բիզնես Բանկն իր շահույթի մի մասը մշտապես ուղում է այդպիսի միջոցառումների ֆինանսավորմանը։ Հայ Բիզնես Բանկն իր գործունեության ընթացքում մշտական մասնակցություն է ունեցել Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսության զարգացման ուղված միջոցառումներում։ Ներդրումներ են կատարվել Հայաստանի և Արցախի գյուղական շրջաններում համայնքային կենտրոնների կառուցման, ջրամատակարարման ոլորտի բարելավման, ինչպես նաև սիրիահայության խնդիրների լուծման առնչվող ծրագրերում։ Երբ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով ստեղծվեց Հայաստան համահայկական հիմնադրամը, Հայ Բիզնես Բանկն առաջիններից էր, որ հանդես եկավ աջակցության նախաձեռնությամբ և մինչև այսօր օժանդակում է հիմնադրամի հայրենանվեր պետական նշանակության բոլոր ծրագրերը։ Արդեն 4 տարի անընդմեջ Հայ Բիզնես Բանկը մեծ պատասխանատվությամբ ստանձնում է հեռուստամարաթոնի գլխավոր հովանավորի դերը։ Իմ Արցախ խորագիրը գրող հեռուստամարաթոն 2016-ի արդյունքում նվիրաբերված դրամական միջոցները նպատակաուղվելու են Արցախի տուժած բնակավայրերի վերականգնման ծրագրի իրականացմանը։ Հայ Բիզնես Բանկը հուսալի գործընկերոջ կարգավիճակով կոչ է անում բոլորին զորավիկ լինել ազգային տուրքի 19-րդ հեռուստամարաթոնի նպատակի իրականացմանը։ Հաստատուն քայլերով շարժվելով դեպի հաջողությունների նոր բարձունքներ, Հայ Բիզնես Բանկը վստահեցնում է. «Մենք ենք պաշտպանելու ու շենացնելու իմ ու քո Արցախը, կերտելով ապագայի հուսալի ճանապարհ»։